Անդրադառնանք դատական նիստերի դահլիճում կատարվածին, կհաղորդենք նաև որ այսպես խրոխտ, մեկ-մեկ էլ հոդերը սխալ ասելով ձեզ մեղադրանքներ կուղղեն, նախ որպես քաղաքացի, հետո որպես երկրի ղեկավար։ Ինչ ա նշանակում։ Բա որպես հումոր էիք տեսնում եմ, վերաբերում։ չհավատամ, իհարկե հավատում եմ։ Բայց այս Ակնհայտ է։ աստիճան, այս որակում Ավելի վատին սպասեք։ Ոչ թե միայն իմ հանդեպ, բոլորի հանդեպ։ Բայց դուք Այդպես կարծես ալնելու։ հումորով էիք Երբ որ վերաբերում։ որ դատախազը իրեն համարում է իշխանության մաս, էլ ինչ եք սպասում։ Շատ ավելի վատ ալնելու։ Պարոն Սարգսյան, այս դատախազները նաև ուրիշներ, հա, երկար տարիներ, որ աշխատել են քննչական մարմիններում, դատախազությունում, նաև ձեր ժամանակ են աշխատել։ Ինչպիսի որակ է եղել ձեր ժամանակ դատախազությունում, որովհետև կա նաև, այն ժամանակ ես հիշում եմ, որ նաև ձեզ էին մեղադրում, դատավորներին թեկուզ պատվերներ տալու մեջ, քաղաքական բանտարկյալներ ասում էին կա երկրում։ Կարծում եմ դուք ինչ որ հավասարության նշան եք դնում, փորձում դնել, բայց դա ձեզ չի հաջողվում, որովհետև դուք չեք կարող մի օրինակ բերել, որ ինձ ասեին պատվեր տալու մեջ։ Չկա այդպիսի բան, չկար։